եղել Ազատ։ Վախենալու էր աստեսա։ Ինչ երաս։ Իբրի մարսանիքն է, եկեղեցում Տեր Հարը ասում է կարող եք համբուրել հարսին, հարսի քողը բարձրացնում եմ, տեսնում եմ, որ տակը պապան է բեղերով։ Հետո պապան ասում է ձեռով արա, թաքնված տեսախցի կա։ Բարի գիշեր, Ազատ։ Լևոն։ Ասա Ազատ։ Վախում եմ մենակով քնեմ, կլինի գամ ծոցդ։ Չէ։ Ավելի գամ քեզ գրկեմ քնեմ, ինձ տենց ավելի ապահով կզգամ։ Իսկ ես ինձ տենց անապահով կզգամ։ Խնդրում եմ։ Ասեցի չէ Ազատ։ Լավ էլի Լևոն։ Չէ։ Դե չէ։ Գնա Ազատ։ Ես քո մեծ աղբերն եմ, որ ասում եմ վախում եմ, պետքա գամ ծոցդ, պիտի համաձայնվես։ Մի հատ հեքիաթ պատմի քնեմ։ Հաշվել ես Ազատ։ Լավ գոնե գլուխս քորի, որ քնեմ։ Վերջ Ազատ, քնում ենք։ Հիմա ինչից վախեցար։ Ոչ մի բանից։ Բա ինչի վեր թռար։ Երազում ես գնացել է ռեստորան, լիքը համով բան պատվիրեցի կերա, հենց հաշիվը բերեցին, դիտման պարտնացա, որ փողը չտամ։ Գառնիկ, ինչի՞ ես տենց մոտիկ պահել թերթը։ Ուղղակի շատ մանրագրված։ Աչքից մեծացել ես ու տեսողությունդ էլ վատացել է։ Իմ տեսողությունը շատ լավ է։ Հա? Դե ասա քանի մատա։ 4։ Գառնիկ, քանի շուտա գնա աչքերդ ստուգի։ Ուզամ որ գնամ հիվանդանոց, աներ թվեր են կրակինը, որ պոշկես պիտի ծախի, որ աչքերս բուժեն։ Գառնիկ, առողջության համար փող չեն խնայում։ Դե ուրեմն առողջությունս խնայի ու ձենդ կդրի։ Անշնորհակալ։ Ազատ։ Հա, պապ։ Նախ արի պայմանավորվենք, որ սրանից հետո ինչ չես ասելու, պապ։ Երկրորդն էլ ինչ ես անում, արա։ Ինտերիերի դիզայներ եմ ուզում դառնամ, պապ ջան։ Մեր տունը շատ անճաշակ է կահավորած։ Տնաս որ մի ռաբիզն է արել։ Պապդ, Ազատ։ Մեր տան բոլոր պարագաները սխալ են շարված։ Որ նայում ես, էսթետիկ հաճույք չես տա։ Օրինակ է սառնարանի գույնը, լվացքի մեքենայի գույնի հետ չի խոսում։ Իրար հետ կռված են, դրա համար չեն խոսում։ Գիտես քո հումորները ոնց եմ սիրում, բայց ես մեկը տափակություն էր ծեծ։ Միակ տափակ բանը, որ ես տանը կա, դա քո ուղեղի ծալքերն է։ Այս մեկը լավն էր։ Տես, որ ուզում ես կարում ես։ Ալո, Привет, Մարի ջան, ոնց ես։ դու ոնց ես Վագր։ Դու ասա։ Չէ, դու ասա։ Ես առաջինը հարցրեցի, դու ասա։ Դու ես զանգել, դու ասա։ Դե որ հետաքրքրվում ես, ուրեմն լավ եմ։ Դե որ դու լավ ես, ես էլ եմ լավ։ Կգաս այսօր տեղ գնանք։ Պապան, որ իմանա քո հետ եմ տեղ գնալու չի թողի։ Այսօր լավ փարթի կա, գնանք մի քիչ բարենք։ Լավ, մի բան կխափեմ, դուրս կգամ։ Դե պակա, Վագր։ Լևոն, իմացել եմ ընկերոյիս ինձ դավաճանում է։ Ընկերուհիդ ով է։ Մարին։
Իսկ Մարին գիտի, որ քո ընկերուհին է։ Տեղյակ ես, այդ ինչ տղա է գալիս քրոջդ հետևից։ Չէ։ Դու աղբեր ես թե լող։ Միա նորմալ խոսայ կոլոլա։ Դրան որ տենաս, կասես Վիլենը որտեղ բռնեց, գլուխդ կջարդի։ Հենա դու ասա։ Չէ, ես վախում եմ։ Իսկ դու գիտես այդ տղենով է։ Իրանց կուրսի ալենն է։ Ինքը սենց նուրբ շուրթերով, փափուկ ու փայլուն մազերով, սլացիկ ու առնական կազմվածքով, մեկ էլ նենց հաճելի հոտ է միշտ իրա վրայից գալիս։ Կարճ ասած շատ լավ եկն է։ Ես ինչ ձև նկարագրեցիր։ Կարող այդ տղուն է սիրում, ոչ թե Մարին։ Ապուշ մի խոսա։ Այդ տղեն իմ համար երկու թշնամին է։ Բա համար մեկ թշնամի տովը։ Խոլեստերինը։ Լիլ, հեսա մի հատ բան ասեմ կցնդվես։ Ալեն ինձ այսօր փարթի է հրավիրել։ Ցնդեցիր։ Այնքան եմ ապարելու միջև մեռնեմ։ Վայ, չի աղջի, հələ չենք համբուրվել։ Լավ, ես արդեն գնամ, պակածիտս։ Ես արդեն տանն եմ, կրակ սիրտս հանեք, ժարի տանեք ու ուտեք։ Մարի, Բարև, պապ ջան։ այսօր ես գնում։ Գնում եմ հաց առնեմ։ Այս շորերով, այս Լուի Վիտոնի բուտիկից ես գնում բուխանկա առնես։ Չէ, ուղղակի ուրիշ մաքուր շոր չունեի, ստիպված է շորը հագա։ Նայի աչքերից մեջ ու ճիշտ ասա։ Գնում եմ հաց Գնում եմ փարթի Ալենի հետ։ Ալենը որն է, այն սիպո գյադը, որ հետը քեզ բռնեցրեցի։ Ոչ մի փարթի։ Լովելի, պոպուլ, խոսք եմ տալիս շատ շուտ կգամ։ Դե որ շատ շուտ գաս, գնա։ Մերսի, պապի ջան։ Վերջ, ժամանակը լրացավ, հետ արի։ Ես հասկացա, դու ինձ չես սիրում։ Դուրը։ Ես ինչի՞ ես սեղան շուռ տվել։ Լավնա չէ, իմ նոր դիզայներական լուծումն է, կոչվում է դիետա։ Եվ Սեղանի վրա քիչ ես ստիպված բան դնում, քիչ ես ուտում ու չես չաղանում։ հիմարություն։ Լավ, հեսա որ տենաս սառնարանը որպես ինչ եմ օգտագործում, կապուշանաս։ Սառնարանը շորերի պահարան եմ սարքել։ Ինչի՞։ Ոնց ինչի։ Ցեցե որ գա ուզենա շորերը ուտի, կմրսի թոքաբորբ կընկնի ու կսատկի։ Ազատ, որ ես հագտեմ, ես չար թոքաբորբ կընկնեմ։ Էդ էլ է մտածված ապերիկ։ Սպասի։ Աշկից ջերմաստիճանը շատ էի դրել։ Այսօր ամբողջ օրը աչքերս վառվում է։ Կարնիկ, դու աչքերի հետ պրոբլեմ ունես։ Գնա ստուգվի։ Իմ տեսողությունը նորմալ է։ Նորմալ չի։ Նորմալ է։ Նորմալ չի։ Նորմալ է։
Նորմալ չի։ Ինչի։ Որովհետև ունիտազի սաղ կողքերը արել ես բացի մեջից։ Ներկայացնենք կանանց կողմից ղեկավարվող փոքր եւ միջին զարգացման նպատակով վարձը դրամատիկ Մարի! Ասա մամ, անջատ է երաշտությունը։ Չեմ անջատի։ Երեք պապան չթողեց գնամ փարթի պարեմ, ես էլ տանն եմ պարելու։ Բարև ձեզ։ Ինչ։ Մարի! Ոյ չեք պատկերացնի ինչ անտանելի է, առավոտից ես երգն եմ լսում։ Ցավոք սրտի պատկերացնում ենք։ Հենց դրա համար էլ եկել ենք Ռուզաննա։ Խնդրեմ, համեցեք, նստեք։ Կներեք, էլ չի միացնի այդ երգը։ Հա, բայց ես ուրիշ երգ ա։ Մարի! Ռուզաննա, եթե ուզում ես, ես քեզ երեխաների դաստիարակության վերաբերյալ գիրք տամ։ Ուզում եմ դուր, տանեմ տա Մարի գլխի։ Ռուզան, տենց խալա։ Եթե ուզում ես, որ երեխան քեզ լսի, դու պարզապես պետք է խնդրես նրան։ Հեսա գալիս եմ։ Ճիշտ է, սիրելիս, բռնություն գործադրելով ոչ մի բանի չես հասնի։ Մարի, եթե մի անգամ ես միացրես երաշտությունը, մազերից կպրճոկեմ։ Խնդրեցի, անջատեց։ Իսկ իմ ամենամոտիկ ընկեր Գառնիկը ուր է։ Թրաշվում է, խեղճ Գառնիկիս տեսողությունը սկսել է վատանալ։ Ամբողջ օրը ասում է Մարի գնանք բժշկի չի համաձայնվում։ Ասում է չէ, ես լավ եմ տեսնում։ Ինչ կա։ Գառնիկ, ինչ սարսափելի է դեմքդ։ Դու քո մարդու դեմքը տեսել ես։ Իրինան նկատի ունի, որ դեմքը տարունոտ է։ Գառնիկ, իմ ընկերը շատ որակյալ ակնաբույժ է։ Փող չկա։ Ես կխնդրեմ նա քեզ անվճար կհետազոտի։ Միայն հնարավոր է վերջում ինչ-որ շոկոլադե պլիտկա մագարիչ անես։ Այդ եղավ անվճար։ Գառնիկ, չեմ հասկանում։ Քո տեսողությունը նույնիսկ մի հատ պլիտկա չարժե։ Չէ։ Լավ, ես կտամ այդ պլիտկան։ Ալիկ, քեզ որտեղից այդ պլիտկան։ Սիրելիս, հիշում ես, երբ որ անցած տարի ես շատ շուտ մաքրեցի մեր տունը, դու ինձ պլիտկա մագարիչ արեցիր։ Ալո, Պրիվետ, Մարի ջան։ պրիվետ, Վագր։ Կներես, որ երեք չկարողացա գամ, պապան չթողեց։ Ոչինչ, մի քիչ հետո ուզում եմ գամ ձեր տուն քեզ տենամ։ Չանես տենց բան, պապան որ քեզ տնա շատ կջղայնանա։ Վաղ ինստիտուտում կտեսնվենք։ Չէ, անպայման այսօր ուզում եմ քեզ տենամ։ Չէ, էլի խնդրում եմ։ Մի ամոզի, մեկա գալու եմ, պակա։ Այստեղ լրիվ կիժ է։ Բարև ձեզ։ Գառնիկ, խնդրում եմ ծանոթացիր, իմ ընկերն է։ Սաղ քո ընկերները քո նման են։ Գեորգի Սամվելովիչ։ Գառնիկ Հիվանդովիչ։ Շատ լավներ, բրավո, բրավո։ Ասում էի, չէ՞ որ շատ հումորով է։ Եվ Եվ մենք պետք է ստուգենք ձեր տեսողությունը։ Ես հիմա կգամ։
Նստեք այդտեղ եւ փակեք ձեր ձախ աչքը։ Ինչ եք տեսնում։ Սպիտակ խալաթով, ակնոցներով, ցուցապայտով մի հատ դոձիկ։ Կրկին լավներ, բրավո։ Բայց ես նկատի ունեմ ցուցանակի վրա ինչ տառ եք տեսնում։ A, Չէ, B, չէ։ G, D, E, Z, E, T, Ž, I, L, X, C։ Այո, C։ Բա որ ասում եմ լավ եմ տենում։ Չէ, ինչ եք խոսում։ Ձեր տեսողությունը ահավոր վատ վիճակում է։ Մենք պետք է բուժենք ձեր աչքերը։ Հիմա ես ձեր աչքերին հատուկ կաթիներ կգաթացնեմ, որպեսզի տեսողությունը մի քիչ լավանա։ Հետո դուք սիստեմատիկ կընդունեք դա։ Ախ, ցավում է։ Բան չեմ տենում։ Կներեք, սխալ բան եմ կաթացրել։ Բայց մի անհանգստացեք, մի 2 ժամից կանցնի։ Արդեն լավ ես տեսնում։ Օյա կատ։ Որ ասում էի։ Գեորգի Սամվելովիչ, սա էլ մեր կողմից ձեզ։ Վայ, ինչ եք ասում, Ալիկ, մարդկանց բուժելը դա իմ պարտականությունն է, Ալիկ, գիտեք։ Խնդրում եմ համեստություն մի արեք։ Արի, զգուշ։ Թողելի։ Կարնիկ, կներես, որ այսպիսի բան ստացվեց։ Ալիկ, նա եթե աշկերես չի ուղվե, գալու եմ քո աշկերը հանեմ։ Լավ, իսկ հիմա քեզ ուղեկցեմ ներս, հետո գնամ, հա։ Պետք չի, ես իմ տունը անգիր գիտեմ։ Ես ինչ է։ Ես կարող է ուրիշ տուն եմ մտել։ Բաբջան, դուրդ գալիս է, հատուկ իմ դիզայնով եմ դասավորել սենյակը։ Ես քեզ հեսա կսպարեմ։ Ազատ քեզ ովա թույլ տվի ընդհանրապես ինչ-որ բան տեղափոխես։ Դե բաբջան, հյուրասենյակի էներգետիկ դաշտը ճիշտ չէր բաշխված։ Արիշտել։ Եթե հենց հիմա կահույքը առաջվապես չդասավորես, ինձանից չնեղանաս։ Մոռացել եմ առաջ ոնց էր, չեմ կարա տենց դասավորել։ Ազատ, ես որ եկա ատե քեզ կսպարեմ։ Չես կարա։ Ալեն։ Որ ասում էի կգամ քեզ կտենամ, չէիր հավատում։ Ալեն, դու լրիվ քիժ ես։ Պապան որ քեզ տեսավ կսպանի։ Դրա համար պատանով մտա, որ մարդ չտենա։ Ոնց ես։ Դու ոնց ես։ Առաջինը ես հարցրեցի։ Էսում սենյակն է։ Իմ։ Մարի ուր ես։ Ես չես տենում, պապ։ Չես խալ բան են կաթացրի աչքիս մեջ։ Օգնից գնամ իմ սենյակ։ Հեսա կօգնեմ, պապ ջան։ Մարի ինչ ես կանգնել գնացինք։ Հա, գնացինք, պապ ջան, գնացինք։ Արի, գնացինք։ Զգուշ, պապ ջան, զգուշ, պապ ջան, զգուշ։ Արի, մի քիչ աչ։ Կամաց, պապ։ Ահն։ Էս էլ քո մահճակալը, նստի։ Մերսի Մարի ջան։ Դե ձերքս թող ես գնամ, պապ։ Սպասի Մարի, հետդ խոսալու բան ունեմ։ Երեք որ չթողեցի գնաս փարթի, այդ չի նշանակում որ քեզ չեմ սիրում։ Ուղղակի անհանգիստ եմ քո համար։ Հա, պապ ջան։ Այդ Ալենը հեշտ դուրս չի գալիս։ Շատ լպրծուն գյադա է երևում։ Ես դեմ եմ որ իր այդ շփվես։ Նա ես զգուշացնում եմ։ Էդի որ ընկելա ձեռս ոտերը ջարդելու եմ։ Հա, դե թող գնամ։ Դե գնա Մարի ջան։ Մարի։ Հա։ Արդեն մեծ աղջիկ ես։ Երեսդ մեկ-մեկ էպիլյացիա արա։
Սպասի պարկեմ 2 ժամ քնեմ, որ աչքերը շուտ լավանա։ Ասում են 2 ժամից աչքերս կտենա։ Գարնիկ թող Գյորգի Սամվելովիչին ու հանգստացին։ Ինչ հանգստանամ, 5 օր բան չեմ տենում։ Միան հանգստացեք, ես հիմա ամեն ինչ կուղեմ։ Արեգացնա։ Նստի, Գարնիկ նստի։ Զգուշ, ահա, նստի։ Հանգիստ։ Ինչ անում։ 1 2 Ինչ եղավ Գարնիկ։ Էլի ցավում ա։ Ես նորից սխալվեցի ու ուրիշ բան կաթացրի։ Արա ես էսա երկուսդ կսպարեմ։